Ղազախստանի տնտեսական մայրաքաղաք Ալմաթին իրական մարտադաշտի է վերածվել։ Անցակետեր են կառուցվում այն շրջաններում, որտեղ ցուցարարների եւ անվտանգության ուժերի միջև բախումները հատկապես կատաղի են եղել։ Իշխանության գնահատմամբ սահմանադրական կարգն ընդհանուր առմամբ վերականգնված է հանրապետության բոլոր շրջաններում։ Ալմաթիի կենտրոնում կրակոցները չեն դադարել ամբողջ գիշեր, հակահաբեկչական գործողությունները շարունակվում են։ Ղազախստանի ազգային անվտանգության կոմիտեի նախին ղեկավար Քարիմ Մասիմովը եւ Այլանդինգ ձերբակալվել են պետական դավաճանության հասկացանքով։ Երկրում անկարգությունների վնասի չափը կրկնապատկվել է մոտ 290 միլիոն դոլար։ Հարցակմանը ենթարկվել 43 օբյեկտ, վնասվել է շուրջ 300 ձեռնարկություն։ Տուժել են առևտրի, սննդի և տրանսպորտի ոլորտները։ Ոստիկանության հաղորդմամբ ձերբակալվել է 4266 ահաբեկիչ, որոնց սպառնում է ցմահ ազատազրկում։ Հրազենի կրակոցից մեկ երեխա է մահացել, ևս մեկը տուժել։ Նախագահի որոշմամբ հունվարի 10-ը հայտարարվել է համազգային սգո օր։ Նուրսուլթան Նազարբայևը Ղազախստանի քաղաքացիներին կոչ արել համախմբվել նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի շուրջ ճգնաժամը հաղթահարելու և երկրի ամբողջությունն ապահովելու համար։ Ղազախստանի առաջին նախագահի մամուլի քարտուղարի խոսքով Նազարբայևը Նուրսուլթանում է խորհրդատվական հանդիպումներ անցկացնում, անմիջական կապի մեջ է Տոկաևի հետ, նաև մի քանի հեռախոսազրույց է ունեցել բարեկամ պետությունների ղեկավարների հետ։ Ղազախստանում հապքավակական խաղապահ ուժերը չեն ներգրավի տեղի ուժային կառույցների և բանակի ստորաբաժանումների օպերատիվ և մարտական գործողություններին։ Նրանք պաշտպանում են կառավարական շենքերը, օդանավակայանները, Բայկոնուր տիեզերակայանը և այլ հիմնական ենթակառուցվածքային օբյեկտները, հայտարել են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը և Ղազախստանի կառավարությունը։ Մայրաքաղաք Նուրսուլթանի մերձակայքում 6 անցակետ է ստեղծվել մեքենաները ստուգելու համար, իսկ քաղաքում իրավիճակը վերահսկելի է։ Սա հապքի արագարձագանքման հավաքական ուժերի առաջին առաքելությունն է 2009 թվականին հիմնադրվելուց ի վեր։ Արևմուտքում կասկածի տակ են դնում Ղազախստանում ուժերի տեղակայման օրինականությունը։ Վաշինգտոնը հիմնավորված պատասխան է ուզում այն հարցին, թե ինչն է առաջացրել դրա անհրաժեշտությունը։ Միացյալ Նահանգները կարծում է, որ Ղազախստանի իշխանությունն իզորու է հարթել անկարգությունները սեփական ուժերով առանց հապկի ներգրավման։ And again on Kazakhstan. Հասկանալի չէ, ինչու են նրանք արտաքին աջակցության կարիք զգացել։ Ուստի մենք փորձում ենք ավելին իմանալ դրա մասին։ Նորագույն պատմության դասերից մեկն այն է, որ երբ ռուսները ձեր տանն են, երբեմն շատ դժվար է ստիպել նրանց հեռանալ։ ԱՄՆ պետքարտուղարը կոչ արել ՀԱՊԿ խաղապահներին և Ղազախստանի անվտանգության ուժերին հարգել ցուցարարների իրավունքները։ Բլինքենի խոսքով Ղազախստանի անկարգությունների հիմքում քաղաքական և տնտեսական պատճառներն են։ Ղազախստանում ռուսների դերի մասին ԱՄՆ պետքարտուղարի հայտարարությունները Ռուսաստանի արտգործնախարարությունը լկտի ոճով կատակևորակել։ Եթե Էնթոնի Բլինքենն այդքան սիրում է պատմության դասերը, թող նկատի ունենա հետևյալը. երբ ամերիկացիները քո տանն են, կարող է դժվար լինել ողջ մնալը, չթալանվելը կամ չբռնաբարվելը, ասվում է ԱԳՆ-ի Telegram ալիքում։ Կրակել ոչնչացնելու նպատակով Ղազախստանի նախագահի կոչը անհանգստություն է առաջացրել Եվրոպայում։ Մենք ցանկանում ենք ամենուր պաշտպանել օրենքի գերակայությունը։ Կոչ ենք անում հրաժարվել բռնությունից եւ ուժի կիրառումից, եւ իհարկե դա վերաբերում է նաեւ այն հանգամանքին, որ քաղաքացիների նկատմամբ բռնություն չպետք է լինի։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության ռազմատրանսպորտային ավիացիայի օթանավերն արդեն ավարտել են ՀԱՊԿ խաղապահ ուժերի, այդ թվում հայ զինծառայողների տեղափոխումը Ղազախստան։ Միևնույն ժամանակ հաղորդվել է, որ անհայտ անձինք հայտարել են Մոսկվայում Հայաստանի և Բելարուսի դեսպանություններում պայթյունի վտանգի մասին, պահանջելով դուրս բերել զորքերը Ղազախստանից։ 10 գործակալությունը հղումանելով իրավապահ մարմինների աղբյուրին հաղորդել է, որ դեսպանատների տարածքները ստուգվել են, պայթյունավտանգ առարկաներ չեն հայտնաբերվել։ Լիդա Ղազարյան, Էպիկենտրոն։